Իրանի և Թուրքիայի փոխարտգործնախարարներ Ալի Խաղերիքանին և Ահմեդ Յիլդիզը դեկտեմբերի 2021-ին Թեհրանում խորհրդակցություններ են անցկացնում։ Քննարկվում են երկու հարաբերությունները, մտքեր փոխանակվում տարածաշրջանային և միջազգային իրադարձությունների, հատկապես Գազայի հատվածի իրավիճակի շուրջ։ Այդ մասին հաղորդում է Թուրքիայի արտգործնախարարությունը։ Համասը մերժել է տասնյակ պատանների դիմաց Գազայի հատվածում ռազմական գործողությունները մեկ շաբաթով դադարեցնելու Իսրայելի առաջարկը, հայտնում է The Wall Street Journal-ը վկայակոչելով Եգիպտոսի պաշտոնյաներին։ Հիշեցնենք, որ երեք կատարի մայրաքաղաքում Համասի լիդերները բանակցություններ են վարել Եգիպտոսի իշխանությունների ներկայացուցիչների հետ Գազայի հատվածում մարդասիրական նոր դադարի հնարավորության շուրջ, սակայն հանդիպումն ըստ հերթի աղբյուրների ավարտվել է անարդյունք։ Եմենի հյուսիսում հութիները մոբիլիզացնում են մարդկանց Գազայի հատված մեկնելու համար։ Այս պահին տասնյակ հազարավոր երիտասարդներ են հավաքագրվել, հայտնում է Անսար Ալլա շարժումը։ Նորակոչիկները վերապատրաստվում են հատուկ բաց ճամբարներում, որտեղ նրանք պատրաստվում են մասնակցել Գազայի հակամարտությանը։ Նախկինում հութիները մի քանի արձակումներ էին իրականացրել առևտրային նավերի վրա, ինչը ստիպեց ԱՄՆ-ին սկսել բարգավաճման պահապան գործողությունը, որի նպատակն է ապահովել կարմիր ծովում նավերի անվտանգությունը։ Իսլանդիայում Ռեյկանես թերակղզում տեղի ունեցել վերջին տարիների ամենամեծ հրաբխային ժայթքումը։